आवेदन आवकी ये सुरक्षित कार्यक्रम में आर्था खासा ये आमोक चाशा इस और काम में ले ये भी उपचार रचुना से वेरे ले आर्था खासा ली बड़ा तीन चेक आता हूँ Հոկտեմբերի 4-ին բոլոր հայ առաքելական եկեղեցիներում կատարվեց համազգային աղոթքի բարձրացում Լեռնային Ղարաբաղի սահմանը պաշտպանող և հերոսաբար կռվող հայ զինվորների համար։ Նինոց Մինդայի Սուրբ Սարգիս եկեղեցում ևս կատարվեց մոմավառություն։ Հոգևոր հովիվ Տեր Արմաշ Քահանա Պողոսյանը աղոթեց բոլոր հայ զինվորների առողջության և շուտապույտ վերադարձի համար։ Խնդրանքս ձեզ և օգնորս ձեզ, որևէ մեկը անտարբեր չլինի։ Միասին աղոթք կանենք, ձեր ուշադրությունը ընդեր լինի և ինչով որ կարող ենք մեր աջակցությունը ցույց տանք Հայաստան աշխարհին, Արցախ աշխարհին, մեր հայ ժողովրդին և մեր աղոթքը առաստված, որ մեր զինվորները սահմանում կանգնած անսանսան կերպով հաղթանակ տանեն։ Բոլոր հայ առաքելական եկեղեցում ժամվեցին աղոթք ենք անում առաստված, որ նախ առաջինը խաղություն լինի և աստված պահապան լինի մեր զինվորներին, մեր հայ ժողովրդին և այդ միասնականության աղոթքը շատ կարևոր է, շատ զորավոր է և մենք վստահ ենք, որ այս պիտի զորացնի մեր բանակը և էլ ավելի հմուտ պիտի լինեն և ավելի խելացի, կուզենանք, որ անախ ամենաառաջին հերթին որ դադարի, որովհետև պատերազմը հետևանքը միշտ բացասական է, մարդիկ են մահանում և դրա համար ամենաառաջնահերթ խնդրում ենք խաղաղություն, իսկ երկրորդը աղոթում ենք մեր հայ զինվորի համար, աղոթում ենք մեր հրամանատարների համար, Արցախ աշխարհում բոլոր մարդկանց համար մի խոսքով աղոթում ենք մեր աղոթքով մեր զորակցությունն ենք առաստված խնդրում։ Եվ վաղն էլ Սուրբ Պատարագից հետո նաև հոգեհանգստյան արարողություն կանենք մեր նահատակների, մեր զինվորների, ովքեր իրենց այրեն գնով պահպանեցին այդ սահմանը, ու այսօր էլ պահպանում են։ Նինոց Մինդա քաղաքի բնակիչները միասնական աղոթք արեցին բոլոր հայ զինվորների և Արցախի խաղաղ բնակիչների համար։ Հուսանք, որ շուտ կվերջանա այս չարաբաստիկ պատերազմը և մարդիկ կկարողանան վերադառնալ ողջ և առողջ իրենց ընտանիքներին։